հանուն հոր եւ որդվո եւ հոգին սրբո ամեն միմյանց համար աղոտ քարեք որպիսի բժշկվեք որովհետեւ արդարի աղոտը գեղեցիկ է եւ հոգնում է այս խոսքերով այսօր դիմեց մեզ հակոբոս արաքյալի ընդհանրական նամակի մեսիլներ հիշեցնելով որ այսօր նաեւ եղիա մարգարեի հիշատակության օրն է Սովորեցնելու մեզ, թե ինչպես Եղիան էր, որ սովորական մի մարդ էր մեզպես, մեղքերով, կրքերով, բայց այս մարդը հանկարծ աղոթեց և 3.5 տարի Իսրայելում անձրև չտեղաց, հետո նորից աղոթեց և երկինքը անձրև թափեց երկրի վրա։ Եղիա մարգարեի մասին, թե որտեղից է, ինչպես է ծնվել սիրելիներ, ոչինչ չունենք Սուր գրքում գրված։ Հանգարս տեսնում ենք, որ Ակաս թագավորի օրոք հայտնվում է պատմության թատերաբենում, ինչպես մի մարդ, որ արդարության պաշտպանն էր, սրբությունների հետևորդն էր, և նման էր Հովանես Մկրտչին, որ տարօրինակ կենցաղ ուներ, և իր հագուստը և իր ուտելիքն էր տարօրինակ է։ Պայքարում էր իր սրբությունների հանդեպ, որովհետև Իսրայելի ժողովուրդը մեկ Աստծուն էր պաշտում, մեկ Բաղաղամին, և Եղիան բարձաձայն կանչեց ժողովրդին և ասաց. Բավական է, որ երկու ոտերի վրա կաղակ, մեկ Աստծուն եք հավատում, մյուսը Բաղամին եք հավատում։ Վերջապես ընտրեք, թե ում պետք է հավատաք։ Ինչպես որ այսօրվա մարդիկ հստիրներ, այսօրվա 21-րդ դարի մարդիկ են այդպես կաղում, մի օր Աստծո հետ են, մի օր իրենց նյութական կարողության հետ են, մի օր իրենց երազներու պատրանքների հետ են, այդպես էլ չգիտակցելով, թե ինչի համար են ապրում և որն է իրենց կյանքի նպատակը։ Եվ մարդկանց գործերը լավ են, իրենք հաջողակ են, անընդհատ գոհություն են հայտում Աստծուն այդ ամենի համար։ Եվ դժվարություններ ու փորձություններ փորձում են իրենց հարցերի պատասխանը, իրենց կյանքի բարեկեցությունն ու հանգստությունը գտնել տարատեսակ մարդկանց և տարբեր միջոցների միջով։ Բայց այս խոսքերն են ուղված ամենքիս, որ բավական է, որ երկու ոտքերի վրա կաղան։ Երբ պիտի հասկանան, որ Տերն է ճշմարիտ Աստվածը և Տերն է, որ մեզ առաջնորդում է դեպի փրկություն։ Այնքան զորավոր էր այս մարդը, որ օրվա թագավորը իր Հեզաբել անուշ կնոջը, որ բերել էր իր երկիր, նա իր հետ բերել էր կուրքեր և երկիրը լցրել ամբողջությամբ կրապաշտությամբ։ Եվ գնալով թագավորի մոտ համարձակ ասում է. Բավական է, քո չարությունը հասավ Աստծուն, և որպես պատիժ, ինչ չես տեսնի, և այս ընթացքում երկրից անձրև չի թափվի։ Եվ 3.5 տարի անհետացավ, և ամբողջ երկրում այլևս անձրև չտեղաց։ Հայտնվեց 3.5 տարի հետո, և ասաց, եկեք տեսնենք, թե ով է ճշմարիտ Աստվածը, և այսօրվա ընթերցում մեջ լցրեցիք, թե ինչպես, կանչելով ժողովրդին կամենոց լեռան գագաթը, Զոհասեղան պատրաստեց, զոհը դրեց այնտեղ, աղոթեց Աստծուն, կրակը երկնքից իջավ ու լափեց ամբողջ զոհասեղանը զոհը։ Եվ ժողովուրդը բացականչեց, որ ճշմարտապես Տերն է Աստվածը, Տերն է մեր փրկիչը։ Եվ այսպես է Եղիա մարգարեն սիրելիներ։ Երկրորդ մարդը, որ մահճը ճաշակեց այս երկրի վրա, ինչպես որ Ենովքին Աստված վերցրեց մեջտեղից, այնպես էլ այս մարդու համար Աստված երկնքից հրեղեն կարգ ուղարկեց, որ եկավ և Եղիա մարգարեին բարձրացրեց երկինք։ Եվ Սուր գրքի մեջ, Հայտնության գրքի մեջ հիշատակված է, որ այս երկու մարդիկ նորից պիտի վերադառնան աշխարհ։ Պիտի գան Քրիստոսից առաջ քարոզելու, նորից վկայելու ճշմարտությունների մասին, և միտի մահանան չարի ձեռքով, որպիսի կարողանան ընդհանուր հարությանը իրենք էլ բաժին ունենալ։ Եղիա մարգարեն պատմության մեջ հայտնի իբրև կրակե մարգարե, որ համարձակ էր, ոչ թագավորից էր վախում, ոչ զորքերից էր վախում, ոչ էլ մարդկանցից, այլ խոնար էր Աստծո առջև։ Եվ շատ գեղեցիկ մի փոքրիկ հատված կա իր կյանքի մեջ, երբ բարձացավ մի լեռ մի տեղ ճգնելու, ասում մի ուժգին քամի էր, նա չզգաց, որ Տերը այնտեղ է, և հանկարծ մի մեղմ զեփյուր, մի մեղմ քամի եղավ։ Եվ Եղիա մարգարեն հասկացավ, որ Տեր այդտեղ, և ասաց, Տեր, և աստեղ եմ, լսում եմ քեզ։
Եվ այս մարդ օրինակը մենք հիշատակում ենք Կիրակի օր, սիրելիներ։ Որևէ սուրբի տոն մենք Կիրակի չենք հիշատակում։ Բայց այս կրակե մարգարեի, այս արդարության ջատագովի կյանքը, կերպարը, հարության Կիրակի օր դրվածը մեզ հիշեցնելու, որ մենք ապրում ենք այդ հարության հույսով։ Եվ Հակոբոս Աղարոքյալի խոսքերը, որ աղոթեք միմյանց համար, որպեսզի բժշկվեք, որովհետև արդարի աղոթքը գեղեցիկ է և օգնում է։ Մենք այսօր աղոթքի կարիք շատ ունենք, սիրելիներ, մաքուր սրտից բխած աղոթքի կարիք շատ ունենք, հատկապես մեր մեղքերի համար, և ասած մինչ այդ էլ, խոստովանեցե ձեր մեղքերը միմյանց։ Մարդը մի այնպիսի էակ է, որ ամեն օր և ուրախության մեջ է, և տխրության, և խաղաղության մեջ, և անհանգստության, առողջ է, թե ֆիզիկապես, թե հոգեպես, և հիվանդ է, թե մտքով, թե խոսքով, թե գործով, նաև վերջապես ֆիզիկական։ Եվ եթե մենք աղոթք ենք անում մաքուր սրտով և վստահությամբ, ինչպես որ Եղիա մարգարեն կատարեց այդ աղոթքը, 3.5 տարի անձրև չեկավ, այդ աղոթքը կարող է նաև մեզ բժշկել, եթե մեր սիրտը մաքուր է, մեր հոգին ուղիղ է և մեր կյանքն էլ արդարության ճանապարհով է ընթանում։ Մեկ անգամ պատմել եմ այս պատմությունը, թե ինչպես, որ երկար ժամանակ երաշտ էր, գյուղի քահանան հավաքում է ժողովրդին, ասում է, բավ է այսպես, եկեք գնանք դաշտ, այնտեղ աղոթք անենք, Աստծուց խնդրենք, որ երկնքից անձրև թափի մեզ համար։ Երբ ամբողջ գյուղով հավաքում են և աղոթում, հանկարծ երկնքից անձրև է թափում։ Եվ բոլորը շրջվում են, տեսնում, որ մի փոքրիկ 5 տարեկան աղջնակ միայն ինքն է, որ անձրևանոցը պարզած կանգնած է։ Միայն այս փոքրիկն էր հավատացել, որ իրենց աղոթքը պետք է պտղաբեր լինի։ Իրենց աղոթքը այնքան զորավոր պիտի լինի, որ երկնքից անձրև պիտի թափի։ Բոլորը գնացել են աղոթելու, բայց չէին մտածել, որ պետք է անձրև գա և իրենց այդ անձրևանոցի կարիքը։ Գնացել էին քահանայի կոչին ընդառաջ, գնացել էին պարզապես մի բան անելու։ Եթե մենք էլ գնում ենք եկեղեցի պարզապես գնալու համար, եթե մենք ոտելում ենք հաղորդությանը պարզապես հաց ու գինու ճաշակելու, մեր կյանքը չպտի բժշկվի, սիրելին։ Մեր կյանքը առողջություն ու խաղաղություն չպիտի գտնի, որովհետև այդ հաղորդության մեջ մենք Քրիստոս ենք ճաշակում։ Այդ հաղորդության մեջ մենք Քրիստոսին ենք մոտենում։ Եթե այդ երկյուղը չունենք Քրիստոսին մաքրությամբ ու սրբությամբ մոտենալու, ուրեմն չենք կարող բուժել։ Եվ մեր աղոթքը գեղեցիկ ու օգտակար չպիտի լինի։ Եվ Եղիա մարգարեի կերպարը այսօր էլ դարերի խորքից մեզ սովորեցնում է, ինչպիսին լինել Աստծո առջև սիրելիներ։ Մենք ամենքից կարող ենք թաքցնել մեր իրական կերպարը, մենք բոլորի աչքին կարող ենք լավը երևալ, մենք կարող ենք առաքինի ձևանալ, բայց Աստված այդ ամենին չէ, որ նայում է, այլ նայում է մեր սրտերին, թե ինչպիսի սիրտ ունենք մկրտության պահին, որ Մերոնը դրոշվեց մեր սրտին և ասաց, թող այս աստվածային կնիքը քո մեջ սուրբ սիրտ ու մաքուր հոգի դնի, այդ հոգին մեր մեջ կա այսօր, այդ մանկական մաքրության սրտի մեր մեջ կա, որպիսի մեր աղոթքը բուժիչ և գեղեցիկ լինի, այդ արված աղոթք օգտակար լինի և մեզ և մեր դիմացինի համար։ Այսօր աղոթքի պակասից է, սիրելիներ, որ աշխարհում շատ դժվարություններ ու փորձություններ կան։ Այսօր աղոթքի պակասից է, որ հարազատը քույրը քրոջ դեմ, եղբայրը հոր, իր եղբոր դեմ, մայրը աղջիկ, հարս ու կիսուր, բոլորը վեճիների մեջ են, կռիվների մեջ են, անընդհատ ինչ-որ բան են ուզում իրար հետ կիսել, ուզում է մեկը մյուսին իշխել, ուզում է մեկը մյուսին իր սեփական սկզբունքներն ու կարգ ու կանոնները թելադրել։ Բայց այս ամենի մեջ, եթե սեր չկա, այս ամենի մեջ, եթե խոնարհումը չկա, այդ ամենը մարդուն պիտի դարձնի բռնակալ, և ինքը արդար չպիտի լինի, իր արված աղոթն էլ Աստծո համար գեղեցիկ չպիտի համարվի, այլ տգեղ պիտի լինի, պիտի արհամարվի Աստծո կողմից, որտև Աստված մեր մաքուր սրտից բխած աղոթքի կարիք ունի, որ բխում է մաքուր սրտից և բարի խշմտանքից, հավատքից ու սիրուց, որ ոչ միայն մեզ համար, այլ ուրիշի համար։ Եվ եթե մենք խոնար ենք, և մենք մաքուր ենք, և մենք ժամանակավորն ու անցողիկը չենք փնտրում, այլ հավիտենականի ետևից ենք գնում, մեր աղոթն է պետք է գեղեցիկ դառնա, մեր կյանքն է պիտի գեղեցկությամբ զարդարվի, մենք պիտի բուժվենք թե մեր հոգևոր, թե մարմնավոր, թե մտավոր, թե ֆիզիկական ցավերից
աղբերից ու հիվանդություններից։ Մենք էլ եղյա մարգարեի պես կարող ենք աղոթել եւ որևէ հրաշք կատարվել։ Մենք էլ վստահությամբ կարող ենք ծառին ասել՝ «Վեր կաց ու տնկվիր ծովի մեջ», եւ այդ ծառը վեր կենա ու տնկվի մեջ։ Բոլորը կարող են այս ամենը հեքիաթ համարել, ինչպես կարող է մարդ աղոթել եւ 3 տարի անձրև չգա։ Այսօր մարդիկ հրաշքներ են փնտրում, սիրելիներ։ Այսօր մարդիկ տարբեր տեղերում Աստծուն են փնտրում, փորձում են իրենց հարցերի պատասխանները գտնել, բայց առանց աղոթքի։ Այս ամենը աղոթքով պիտի արվի։ Մեր հայրերը հավատացին, աղոթեցին, եւ իրենց հավատքը արդարություն համարվեց, իրենց աղոթքը ընդունելի եղավ, եւ իրենց սրտերի մեջ եղած մաքրությունը, լույսը Տերը տեսավ եւ փոխհատուցեց։ Եվ դրա համար Աստված կոչվում է Աբրահամի Աստված, Հակոբի Աստված, Իսահակի Աստված, որտեղ այդ մարդիկ ողջ են եւ մեռած չեն։ Եվ մի օր էլ մեզ համար պետք է Աստված այդպես կոչվի, եթե մենք արդարությամբ ենք ապրել մեր կյանքը։ Եթե մեր կյանքը աղոթքի ճանապարհ է եղել եւ այդ աղոթքով մեր տկարություններից, մեր թերություններից կարողացել ենք բարձրանալ ու հասնել Աստվածային։ Որ մի օր Աստված էլ մեզ համար հրեղեն կարգը պիտի ուղարկի մեր հոգիները երկինք բարձրացնելու։ Որ Աստված իր հրեշտակներին պիտի ուղարկի, որպիսի այդ չարիքի ճանապարհը խաղաղությամբ անցնենք, որպիսի կարողանանք Տիրոջ լույսը հավիտենական կյանքի մեջ մայել։ Եվ այսօրվա կոչը, որ միմյանց համար աղոթք անենք, միմյանց մեղքերը խոստովանենք, զգույշ լինենք մեղքից, եւ ինչպես Հիսուս է ասում, ամեն պահ աղոթք անենք։ Զգոն եղեք, չլինի այնպես, թե ձեր կյանքը անցկացնեք միայն կերուխումերով, միայն զվարճանքների համար, միայն ձեր աշխատանքի համար, որպիսի այդ օրն էլ գա, դուք վախենաք ու սարսափեք, այլ աղոթք արեք, որպիսի ձեր սրտերը չխռովեն, չվախենաք, այլ համարձակությամբ կանգնեք իմ առջև։ Եվ մենք էլ այն ամբոխին, որ ինչպես տեսավ հրաշքը եւ հավատացին, որ Տերը Աստված է, մենք էլ ճշմարտապես խոստովանենք, որ Տերն է մեր Աստվածը։ Մենք երկու ոտքով չենք կաղում։ Եթե կաղում ենք, դա ակամայից է եղել, ոչ թե կամավոր։ Դա անգիտակցաբար է եղել, ոչ թե գիտակցաբար։ Եվ այդ կաղումը կարողանանք շտապ ուղղել, կարողանանք մեր ոտքեր ամրացնել եւ քայլորդները լինենք հավիտենական կյանքի։ Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Աստուծոյն ու ողորմությունը մեզ ամենքից առաջնորդ լինի, սիրելիներ, որպեսզի ամեն ժամ աղոթք անենք, որպիսի մեր աղոթքը բուժի եւ մեզ եւ ամենքից, այժմ եւ հավիտյանս, ամեն։ Ամեն։